Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Շատ սիրուն զույգ են Գրիշոն ու Մանանը, համոզիչ սիրային զույգ են խաղում, ավելին են, քան Լեոն ու Լեան։ Վախ, Մանան ջան, դու հրաշք ես, Հունան, քեզ էլ եմ սիրում, որ Մանանիս թողել ես։ Լեոն խանութից դուրս եկավ ցելոֆաներով, Դավոյի մոտ եկավ թղթյա տոպրակներով։ Արամը Հունան երկրորդն է դառնալու գլխներիս։ Լեոն ու Լեան, Դավոն ու Նարեն, Մանանն ու Գրիշոն ամենասիրուն զույգերն են, գրում են հեռուստադիտողները։ Հունանի հախից մենակ Ավոն է գալու, իսկ Գրիշոն լրիվ ինքնասիրահարված է։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։ Հեռուստադիտողների մեծ մասը գրում են, որ Դավիթն ու Նարեն իսկական հրաշք են։ Գրիշոյի ձայնն էլ շատ սիրուն ա ու տարբերվող։ Ու մի բան էլ ասեմ, անկեղծ մտածում եմ, իրական կյանքում Մանանի հետ շատ սիրուն զույգ կլինեին, Մանանն էլ շատ սիրուն ա։